Ռուսական Վելեսիկիսա պաշտպան Արթուր Գալոյանի շնորվել է Հայաստանի քաղաքացիություն, ինչը նրան թույլ կտա հանդես գալ Հայաստանի ազգային հավաքականում։ Այս օրերին 22-ամյա ֆուտբոլիստը Երևանում է։ Գալոյանը ՀՖՖ տեխնիկական կենտրոն ֆուտբոլի ակադեմիայում հանդիպել է Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսի հետ։ Արթուր Գալոյանը ծնվել է 1999 թվականի հունիսի 25-ին Մոսկվայում։ Ֆուտբոլային ուղին սկսել է ռուսական Տորպեդոյի դպրոցում, հենց Տորպեդոյում էլ կայացել է Արթուրի նորամուտը պրոֆեսիոնալ ֆուտբոլում։ Գալոյանը 2020 թվականին է Տորպեդոյից տեղափոխվել Ռուսաստանի ֆուտբոլային ազգային լիգան ներկայացնող Վելեսակում։ Մադրիդի Ռեալը դուրս եկավ Չեմպիոնների լիգայի կիսաեզրափակիչ պայքարից դուրս թողնելով անցած տարվա գավաթակիր Լոնդոնի Չելսիին։ Քառորդ եզրափակիչ պատասխան խաղում Ռեալը լրացուցիչ ժամանակում պարտվեց 2-3 հաշվով։ 15-րդ րոպեին Չելսիի գերմանացի հարձակվող Տիմո Վերների փոխանցումից հետո աչքի ընկավ անգլիացի կիսապաշտպան Մեյսոն Մաունթը։ 51-րդ րոպեին Գերմանիայի հավաքականի պաշտպան Անտոնիո Ռյուդիգերը խփեց հյուրերի երկրորդ գոլը։ 75-րդ րոպեին գերմանացի հարձակվող Տիմո Վերները հաշիվը դարձրեց 3-0։ 80-րդ րոպեին Ռեալը կրճատեց հաշվի տարբերությունը։ Խորվատ կիսապաշտպան Լուկա Մոդրիչի փոխանցումից հետո հյուրերի դարպասը գրավեց բրազիլացի հարձակվող Ռոդրիգոն, որը 2 րոպե առաջ դուրս էր եկել փոխարինման։ Նշանակվեց լրացուցիչ ժամանակ, քանի որ 1 շաբաթ առաջ Լոնդոնում արքայական ակումբը Չելսիին հաղթել էր 3-1 հաշվով։ Ֆրանսիացի հարձակվող Քարիմ Բենզեմայի հետ-տրիկի շնորհիվ 96-րդ րոպեին Ռեալի երկրորդ գոլը խփեց Քարիմ Բենզեման, իտալացի Կարլո Անչելոտիի գլխավորած թիմին բարգևելով կիսաեզրափակիչի ուղեգիր։ Ռեալի հաջորդ մրցակիցը կլինի Manchester City Atletico Zuiki հաղթողը։ Մյունխենի Բավարիան դուրս մնաց Չեմպիոնների լիգայից։ Քառորդ եզրափակիչի պատասխան խաղում Գերմանիայի չեմպիոններն ընդունեցին իսպանական Վիլյարեալին և բավարարվեցին ոչ ոքի արդյունքով 1-1։ 52-րդ րոպեին խաղի հաշիվը բացեց Բավարիայի լեհ հարձակվող Ռոբերտ Լևանդովսկին, որին գոլային փոխանցում կատարեց գերմանացի հարձակվող Թոմաս Մյուլերը։ 88-րդ րոպեին հյուրերի պատասխան գոլը խփեց նիգերիացի հարձակվող Սամու Չուկվեզեն։ Բավարիան Իսպանիայում պարտվել էր Վիլյարեալին նվազագույն հաշվով։ Կիսաեզրափակիչում Վիլյարեալի մրցակիցը կլինի Բենֆիկա Լիվերպուլ Զույքի հաղթողը։ Անգլիական Մանչեսթեր Յունայթեդը համաձայնության է հասել Ամստերդամի Այաքսի գլխավոր մարզիչ Էրիկ Տեն Հագի հետ։ 52-ամյա հոլանդացի մասնակետը հուլիսին կգլխավորի Մանչեսթերյան թիմը, գլխավոր մարզիչի պաշտոնում փոխարինելով գերմանացի Ռալֆ Ռանգնիկին։ Էրիկ Տեն Հագի պայմանագիրը Մանչեսթեր Յունայթեդի հետ նախատեսված կլինի մինչև 2026 թվականը։